Ապրիլի 17-ին Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր տաճարում Հարության տոնական պատարագը մատուցեց Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը։ Հարությունն այնտեղ է, որտեղ Տերունավան սերն է հաղթանակում, հայրապետական պատգամ տվեց նորին սրբությունը։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, Սուրբ Հարության ավետիսն այսօր առանձնակի մխիթարություն ու սփոփանք է բերում համայն մեր ժողովրդին։ Ի մասնավորի պատերազմի արհավիրքներ ապրած մեր եղբայրներին ու քույրերին, ովքեր այս պահին էլ վշտերի նեղությունների մեջ են, անկայուն խաղաղության ու անապահովության պայմաններում։ Հատկապես այս դժվարին ժամանակներում մեր կյանքը հավատքի և հավատո գործոց կարիքն ունի, որպիսի հարատևի հարության ուրախության մեջ և բարեզարդվի նորանոր իրագործումներով ու հայրենաշեն ձեռքբերումներով։ Ազգային մեր անդաստանում հարության կյանքը նաև նշանակում է ողջախոհություն, անկախ քաղաքական հայացքներից ու տարակարծություններից առհայրենին հավատարմություն և ազգին անսակարգ նվիրում։ Այս ոգով մեր կյանքից պիտի մերժենք անտարբերությունը, անհանդուրժելի աղետաբեր հարմարվողականությունը և հզորություն, միաբանություն ու առաջընթաց ապահովենք աշխարհասփյուռ մեր ժողովրդին և շեն ու բարոր ապագա սերունդներին։ Հայրապետական պատարագին ներկա էին հարյուրավոր հավատացյալներ, այդ թվում եկեղեցու բազմաթիվ բարերարներ, որոնք տոնի կապակցությամբ Հայաստան էին եկել արտերկրից։ Հիսուսի հանրությունը մեզ համար բոլորիս հույս կուտա և ուրախություն և քաջություն։ Եզակի եգրնամսել, որ աշխարի վրա, որևէ մեկ այսպիսի պատարագ մտեղի չէ ունեցած, Աստված պահի հայ ժողովուրդը։ Քրիստոս ավետարանում հետևյալն է ասում. «Ով հավատա ինձ, թեկուզ և մեռնի, բայց պիտի ապրի, որտեղ որ ես եմ, այնտեղ կլինի իմ ծառան»։ Մենք քրիստոնյաներս, Քրիստոսի ծառաներս վստահենք և հավատում ենք, որ պետք է լինենք հարության Քրիստոսի ներկայության մեջ։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Սուրեն Տեր-Գրիգորյան, եկեղեցական կյանք։ Խաղաղություն։